Ողջույն, սիրելի գործընկերուհիներ, ձեզ եմ ներկայացնում մեր մանկական բաժնից ահա այս արևային ակնոցը, ձեզ ցույց տամ փաթեթավորումը, նախնիսը մի հատ այսպես ցելոֆոն է ոպրակի մեջ ադրված, ահա, ինքը ունի այսպիսի գեղեցիկ տուփիկ, որի մեջ արդեն դրված է ակնոցը ֆիզիկի ականջներով, տեսեք, ահա, այսպես ես ձեզ մանրամասն ցույց տամ, ահա, այստեղ այսպիսի ռեզինիկներով, ասեմ, որ շատ թեթև է, աղջիկներ, ու շատ օրիգինալ, մեր թիթիզիկները կարող են, ահա, այս գունավոր շերտի շնորհիվ տարբեր գույնի հագուստների հետ կրել և թիթիզանալ, ես այն վերցրել եմ իմ ընկերուհու աղջկա ծննդյան համար նվեր, ու վստահ եմ, որ ինքը շատ կուրախանա, այսպես, աղջիկներ ջան, սա այսպես տեղ ադրենք, տեղը դնենք, կոդը 50437, բոլորիդ մաղթում եմ հաճելի գնումներ։